Սև Ակամբրանիկին, Քրիստինան, որը վերջին շրջանում բավականին ակտիվ է Instagram-ին հարթակում, իրենց հարսանիքից բացառիկ կադրեր էր հրապարակել, որոնք նախկինում չկային համացանցում։ Հիշեցնենք, որ Քրիստինան բավականին ակտիվ է Instagram-ին հարթակում, նա հաճախ է հարց ու պատասխան կազմակերպում հետևորդների հետ։ Նշենք նաև, որ Սևակը իր գործողությունների ժամանակ մեկնում է կնոջ հետ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին սեղ մեկ զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։